ողջունում եմ բոլորին հեր այս ներկայացումը։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո 1940-1950 թվականներին ստեղծագործած մի կոտրված սերնդի մասին է, ովքեր հենց իրենք են այդպես կոչել իրենց։ Նրան ստեղծագործություններում տիրում է ցավը, վիշտը, տառապանքը, հուսախապությունը, հուսալքությունը, հուսահատությունը, սակայն ջազ երաժշտությունը նրանց ոգեշնչման աղբյուրներից մեկն է դարձել։ Այժմ կհնչեն ստեղծագործություններ, որոնք պատկանում են Beat Serendip ներկայացուցիչներից շատերին։ Նրանք թարգմանել են ինքներս, և մեր թարգմանությունները տեղ են գտել թարգմանի ամսագրում։ Գժերը, որ նստում են մենակ իրենց հեռուստացույցների դիմաց։ Նրանց կյանքը լի է պայծայացված, խեղված ծիծաղով։ Նրանց իդեալական թաղերը, կանգնեցված մեքենաներով, փոքրիկ կանաչ մարգագետիններով, փոքրիկ տներով, փոքրիկ դռներով, որոնք բացվում ու փակվում են, երբ այցելում են իրենց բարեկամները շաբաթվա վերջում։ Դռները փակվում են մեռնողների հետևից, ովքեր մեռնում են դանդաղ, մեռածների հետևից, ովքեր դեռ կենցանի են։ Ձերխաղավ սովորական թաղերում, բոլորապտույտ փողոցների, հոգեվարքի, սարսափի, վախի անտարբերության ցանկապատի հետևում կանգնած միշում, լուր մի մարդ, պատուհանի մոտ։ Ես բանաստեղծություն եմ գրում, որովհետև տառապում եմ։ Ծնվել եմ մեռնելու համար, երիկամիս մեջ քար ունեմ, արյան ճնշում, բոլորս էլ տառապում եմ։ Ես բանաստեղծություն եմ գրում, որտեղ չգիտեմ քնչին մտածում ու միջներս։ Գրում եմ, որտեղ պոեզիան կարող է բացահայտել մտքերս, ուժեր ինչպես այնպես էլ ուրիշների պարանդորը։ Some familiar sound shouted wait, some are evil and some will hate, just jazz blowing its top again. So we rushed and laughed as we pushed and grabbed while jazz blew in the night. But suddenly they were too busy to hear a simple sound, busy shoving mud in men's mouth, were busy dying on the living ground, busy earning medals for killing children in deserted street corners, busy humans we. But one 100% red-blooded savage wastes this precious time listening to jazz. Listening to jazz with so many important things going on. But even the fittest murderers must rest. So they sit down in our blood-soaked garments and listen to jazz, lost, steeped in all our death dreams. They were shocked at the sound of life long gone from our own. And now, in those terrible moments, when the dark memories come, the secret moments to which we admit to no one, when guilty we curl back in time, reaching away from ourselves, hear a familiar sound, jazz.
scratching, digging, swinging, wooing jazz, and listen, and feel, and die. Լույսերն անջատած, ընկած, ձերքերը փակ, միաժամանակ հերոինի կամ մորֆինի ազդեցության հաճույքը, իմ ուղեղի լիցքաթափող գեղձը, լավ, ուրախ հեղուկը, սուրբ հեղուկը, ես պահում եմ արնից բոլոր մասերը և ընկնում եմ, ներքև, դեպի մտքերի անդունդը, իմ բոլոր հիվանդությունները մաքրվում են, ոչ բոլորը, նույնիսկ ես հույսուն եմ մի ծվենը կամ լունի փուչիկի միջի մնացածը, բայց մտքերը դատարկ, պարզ անիմաստ։ Երբ միտքը գալիս է սկսնակ հյուրի հերվից դրա պատկերով, ու դա խափանում ես, փչացնում ես, կեղծում ես և այն մարում է։ Եվ միտքը այլևս երբեք չի գալիս, եվ ուրախությամբ դու առաջին անգամ հասկանում ես։ Մտածելը, ուղղակի նման չէ մտածելու, ուրեմն ես կարիք չունեմ մտածելու, այլևս երբեք։ Ես պատմում եմ քեզ մի տեղի մասին, բայց դու չես հասկանում, որ դա պատմության մի մասն է։ Ես լուրջ տագնապի մեջ եմ, մոռացված, անբարեկարգ տանը։ Փորձում եմ խոսել, բայց ձայնս դուրս չի գալիս։ Մարդիկ մտածում են, ուր եմ ես, բայց չեմ կարողանում գրավել նրանց ուշադրությունը։ Ձայները կտրտվում են, երբ ես վազում եմ դեպի վերջին հույսը, սպանելով իմ ժպիտ նորախությունը, ինձ կոտրում են և տանում դեպի անդուն։ Մահվան շշունջը չի լսվում, Իսպանիա, 42 փողոցում։ Խոսքի փորձերը մնացում են ինձ, բայց ես հետևում եմ լույսին։ Ես շարունակում եմ կոտրվել, բայց չեմ կանգնում, անգամ իմացնում եմ մթության միջով։ Ես միևնույն է վանդակի մեջ եմ, բայց դա դեռ մահ չէ, քանի որ դեռ կա հույս, Իսպանիա, 42 փողոցում։ Nothing is ever really lost. Nothing is ever really lost or can be lost. No birth, identity, form, no object of the world. Nor life, nor force, nor any visible thing. Appearance must not foil, nor shifted sphere confuse the brain. Ample are time and space, ample the fields of nature. The body is sluggish, aged, cold. The embers left from earlier fires. The light in the eye grown dim shall the light flame again. The sun now low in the west rises for mornings and for noons continual. To frozen clouds ever the spring's invisible law returns, with grass and flowers and summer fruit and corn. My baby don't դավաճանություն, ապելություն, բռնություն, անաթեթություն կամենա սովորական մարդարարածի մեջ, որ բավական է մատակարարելու աշխարհի ցանկացած բանակ, ցանկացած օր։ Եվ լավագույնը սպանության մեջ նրանք են, ովքեր քարոզում են մի սպանիր։ Եվ լավագույնը ատելության մեջ նրանք են, ովքեր քարոզում են սեր։ Եվ լավագույնը պատերազմի մեջ նրանք են, ովքեր քարոզում են խաղաղություն։ Ովքեր աստված են քարոզում, իրենք աստծո կարիք ունեն։ Ովքեր խաղաղություն են քարոզում, չունեն խաղաղություն։ Ովքեր խաղաղություն են քարոզում, չունեն սեր։ Զգուշացեք քարոզիչների, զգուշացեք գիտողների, զգուշացեք նրանցից, ովքեր միշտ գիրք են կարդում, զգուշացեք նրանցից, ովքեր նողկում են աղքատությունից և կամ պարծանում դրանով, զգուշացեք նրանցից, ովքեր հեշտ են գովում, նրանք սպասում են պատասխան գովեստի, զգուշացեք նրանցից, ովքեր հեշտ են քննադատում, նրանք վախենում են իրենց չիմացածից, զգուշացեք նրանցից, ովքեր անվերջ ամբոխներ են ողանում, միայնակ նրանք ոչինչ են։ Զգուշացեք միջակ տղամարդուց, հասարակ կնոջից, զգուշացեք նրանց սիրուց, նրանց սերը միջակ է ու միջակությունը ողանում, սակայն հանճար կա նրանց ատելությունն է, բավական հանճար սպանելու համար քեզ, սպանելու ցանկացած մեկին, չունենալով միայնություն, չհասկանալով ինչ է դա, նրանք կձգտեն կործանել ամեն ինչ տարբեր է իրենցից, չկարողանալով ստեղծել արվեստ, նրանք չեն հասկանա ինչ է դա,
իրենց անհաջողությունը կընդունեն արարիչների պես, ասես դա բոլորի անհաջողությունն է։ Չկարողանալով սիրել լիարժեք, նրանք խոսերը կհամարեն թերի, իսկ հետո նրանք կկատեն քեզ ու նրանց ատելությունը կլինի կատարյալ։ Փայլուն ադամանդի պես, դանակի պես, լեռը անվագրին, թունավոր ծաղկինում է, ամենանրբին արվեստներից։ Անիմաստ, անիմաստ, բարեր անձրևը թափվում է ծովի մեջ։ Իմ կոշիկի տակացուները մաքուր են անձրևի տակ քայլելուց։ Իմ դեղատուխում մահացել է ձմորային ջանջոր, ծերությունից։ Հայրիկը մահացել էր օդային վթարից անմիջապես հետո, օդաչում գնացել էր օգնություն հետևից։ Երկար ժամանակ սպասեցին, խրվել էին ձյամուջ, գին ու ամուսը, բայց արդեն շատ ժամանակ էր անցել, ուստի, մաս առ մաս, նրանք կերան հայրիկին, իրենց հայրիկն էր, օգնեց, դեռ ողջ են, երբ ժամանեց փրկար այդ ջոկատը, օգնության հետևից գնացած օդաչուն սառել էր։ Երբ նրանք վերադարձան քաղաքակրթություն, դրա դերին ասեցին, թե հարցրել էին Աստծուն, իսկ Աստված ասել էր, խնդիր չկա։ Բացի դրանից իրենց հայրիկն էր կհասկանար իրենց։ Դրանք լուսանկարվեցին, միասին կանգնած, շպիտները դեմքներին։ Երևի ես եմ նրանք կանգնել, բայց առանց Աստծուն մոծվելու։ Ու բացի դրանից ինձ թվում է ավելի լավ լուսանկար կլինել հայրիկի կտորները, ինչպես հնդկահավը շնորհակալության հաջորդում։ Հավատակ, բայց կան մարդիկ, ովքեր ապրում են կյանքը գրեթե առանց վեճերի ու ստրեսների։ Նրանք լավ են հագնվում, լավ են ուտում, լավ են քնում։ Նրանք ունենում են դժտարի պահեր, բայց ընդհանուր առմամբ նրանք անվրդով են, ու հաճախ իրենց շատ լավ են զգում։ Իսկ երբ նրանք մեռնում են, դա հեշտ մահ է լինում, սովորաբար քնած ժամանակ։